Ուզում եմ շնորհավորեմ լավա մեր անկախոր վակապակցությամբ, ինչի համար իրենց ներդրումը ունեն մեր տղաները, ովքեր չխնայեցին իրենց ամենաթանկը. Ուզում եմ կյանքը, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր իրենց գործը արել են խաչքարը կանգնեցնելու կապակցության, բոլոր վարպետներից շնորհակալություն եմ հայտնում. Շնորհավորում եմ հայ ազգին անկախության օրվա կապակցությամբ Գորի և մնացած բոլոր զոհված տղաների անունից, փառք բոլոր զոհված հերոսներին. Շնորհակալ եմ բոլորիցդ։ Սիրելի մայր, մայրեր, այս անուն ազգանունը փակցրեք ծառին և ձեր մտքում պահեք ձեր հերոս տղաների այն երազանքը, որ կոչվում է աղոտք, աղոտք այսօրվա մեզ բոլորիս, Աստված պահապան լինի ձեզ, հապարտացեք հերոսածին մայրեր։ Արման Մարգարյան, Նորայ Դալաքյանի, Ահարոն Բաղդասարյան, Աշոտ Մացակյան, Սամբեր Գևորքյան, Սարգիս Անտոնյան, Thank you.